Երևանի ընդհանուր իրավասության դատարանում շարունակվել է դիզվառելիքի սուբսիդիայի խոշոր հափշտակության գործով Ամբաստանյալ Սերժ Սարգսյանի դատաքննությունը։ Կամո Օյլ ընկերության տնօրենը հարցաքննության ժամանակ նշել է, թե իրենց համար անակնկալ է եղել, որ դիզվառելիքի տենդերը շահել է Ֆլեշ ընկերությունը։ Ֆլեշի սեփականատեր Բարսեղ Բեկլարյանը ևս Ամբաստանյալ է այս գործով։ Սերժ Սարգսյանը մեղադրվում է 2013 թվականին 15,000 տոննա վառելիքի համար հատկացված 489 միլիոն դրամը հափշտակելու մեջ։ Երևանի նախկին քաղաքապետ, այժմ ազգային ժողովի պատգամավոր Տարոն Մարգարյանի ունեցվածքի վերաբերյալ դատարանում մեկ գործ կա, գլխավոր դատախազությունը միջնորդել է բռնագանձել 11 անշարժ գույք։ Հետքը ուսումնասիրել է ավան վարչական շրջանի միայն մեկ փողոցում գտնվող անշարժ գույքերը, դրանց ձեռքբերման հիմքերը և սեփականատերերին, պարզել, որ իրավապանները Տարոն Մարգարյանի և նրան փոխկապակցված անձանց գույքի ընդամենը մի մասն են հայտնաբերել։ Դատախազության հայցադիմումի մեջ բացակայում են Տարոն Մարգարյանի քույրերին, սանիկին և այլ փոխկապակցված անձանց պատկանելին, նոր 5 անշարժ գույք։ Ավելին, իրավապանները չեն հայտնաբերել նաև Մարգարյանի սանիկի անունով գրանցված Երևանում գտնվող 10-ից ավելի անշարժ գույքերը։ Անձեռն Մխելիությունից զրկված պատգամավոր Իզմիրլյան բժշկական կենտրոնի նախկին տնօրեն Արմեն Չարչյանի և փորձակրնությունների ազգային բյուրոյի 4 փորձագետների վերաբերյալ քրեական գործը մակագրվել է դատավոր Ադրին Եղուկասյանին։ Չարչյանը մեղադրվում է հաց բերողի Արթուր Սարգսյանի գործով կեղծ բժշկական եզրակացություն տալու մեջ, որն առանձնապես ծանր հետևանքներ է ունեցել, առաջացնելով Արթուր Սարգսյանի հաց բերողի մահը։ Քնչական կոմիտեն ավարտել է Գորիսի 56-ամյա բնակչի սպանության վերջինիս եղբոր նկատմամբ սպանության փորձ կատարելու դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը։ Պարզվել է, որ Գորիսի 33-ամյա բնակիչը մերժում է ստացել իր մտերմուհուց 2022 թվականի ապրիլի 10-ին վիճել է նրա հոր հետ, կրակել նրա կրծքին, հարվածել ու կրակոցներ է արձակել նաև մտերմուհու 55-ամյա եղբոր ուղղությամբ, առաջին գնդակը դիպել է տղամարդու ժիլետի գրպանում գտնվող բջջային հեռախոսին, իսկ մյուս երկու գնդակները վերջինիս չեն դիպել։ 56-ամյա տղամարդը մահացել է հիվանդանոց տեղափոխելու ճանապարհին, Գորիսցուն կալանավորել են, նախաքննություն ավարտվել է, քրեական վարույթի նյութերն ուղարկվել են հսկող դատախազին։ Լոռու մարզի դատախազությունը խախտումներ է հայտնաբերել Լոռի ջրօգտագործողների ընկերությունում, որ պարզել, որ ընկերության իրավասու աշխատակիցները տարբեր հաստիկներում ձևակերպած 55 աշխատակիցների անուններով դուրս են գրել 41.438.000 դրամ աշխատավարձ և հափշտակել։ Քնչական կոմիտեի Լոռու մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, ուսումնասիրությունները շարունակվում են։ Քնչական կոմիտեն պարզել է, որ Արտաշատ համայնքի Մրգավետ վարչական բնակավայրի ղեկավարի կողմից կեղծ դիպլոմ է ձեռք բերվել ու օգտագործվել։ Ըստ օրենքի, 1000-ից ավելի բնակիչ ունեցող բնակավայրի վարչական ղեկավարը պետք է բարձրագույն կրթություն ունենա, և Մրգավետի ղեկավարը ձեռք է բերել Ռուսաստանի Տիմիրյազեևի անվան պետական ագրարային համալսարանի դիպլոմ, որի շնորհիվ 2021 թվականին նշանակվել է Մրգավետ բնակավայրի վարչական ղեկավար։ Նրա նկատմամբ խափանման միջոցներ են կիրառվել բացակայելու արգելքը և պաշտոնավարման կասեցումը։ Նախաքննությունն ավարտվել է և վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարանը։ Ոստիկաններն օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Արմավիրի մարզի մի բնակիչ սեքսուալ բնույթի բռնի գործողություններ է կատարել անչափահասի նկատմամբ։ Արմավիրի 47-ամյա բնակիչ Ալբերտին ձերբակալել են, պարզվել է, որ նա մոտ 10 օր առաջ երկու տարբեր օրերի ընթացքում սեքսուալ բնույթի բռնի գործողություններ է կատարել Արմավիր քաղաքի դպրոցներից մեկի սան 12-ամյա աղջնակի նկատմամբ։ Այդ փաստը ոստիկանություն հրավիրված երեխայի մայրը նույնպես հաստատել է։ 3 ժամը 17-ի սահմաններում Mitsubishi Magnishi ավտոմեքենան Երևան Մեղրի ավտոճանապարհի 308-րդ կիլոմետր հատվածում Մեղրիի վարչական տարածքում դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, ընկել ձորը, հայտնվելով բետոնե պարսպի և ծառի արանքում։ Վթարի հետևանքով 1 հոգի տեղում մահացել է, 3 հոգի, որոնցից մեկը երեխա, տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Մեղրու բժշկական կենտրոն։ Վիրավորներին ավտոմեքենայից մեծ դժվարությամբ դուրս են բերել փրկարարները։ Մահացածը վարորդն է Մեղրի քաղաքի բնակիչ 47-ամյա Կարեն Մարտիրոսյանը, իսկ վիրավորներն էլ նրա ընտանիքի անդամներն են։ 3 ժամը 17:30-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Վանաձոր-Դիլիջան ավտոճանապարհի 4-րդ կիլոմետր հատվածում ավտոմեքենան գահիվիժել է ձորը։ Ոստիկանները, փրկարարներն ու պարեկները մոտ 500 մետր խորությամբ անդունդում հայտնաբերել են Opel Magnishi ավտոմեքենա։ Ավտոմեքենայից դուրս հայտնաբերվել է երիտասարդ տղայի դի, որին որոնում էին որպես անհետ կորած։ Արցախի ոստիկանությունը ստացել է Մարտունու շրջանի Ննգի համայնքի 30-ամյա բնակչի դիմումը, որ առանց իր իմացության իր Արցախ Բանկի պլաստիկ բանկային քարտից 1.490.000 դրամ գումար է փոխանցվել Աջարաբեդ.am բուքմեքերական ընկերության անհայտ խաղային հաշվին։ Ստուգմամբ զբաղվում է ոստիկանության տնտեսական և կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարի վարչությունը։
Քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում ստացված օպերատիվ տվյալների հիման վրա քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում իրավապահները մարտի 21-ին խուզարկություն են կատարել Երևանի 43-ամյա բնակչի ընտանիքին պատկանող ձեռնարկատիրական տարածքում։ Խուզարկությանը բացի ոստիկանության և քնչական կոմիտեի ծառայողներից մասնակցել են պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության շնագիտական կենտրոնի ծառայողները։ Հայտնաբերվել են մեծ քանակությամբ թմրամիջոցներ, մասնավորապես 23 գրամից ավելի կոկաին, 627 գրամից ավելի մեթամֆետամին, 1 կիլոգրամ 435 գրամ մարիխուանա, 237 գրամ էքստազի, 8 գրամից ավելի հերոին, հաշիշի յուղ, ափիոն, մեթադոն և այլ թմրամիջոցներ։ Հայտնաբերվել են նաև տարբեր տեսակի մեծականակ հոգեմետ դեղահաբեր, այդ թվում սուբուտեքս, պրեգաբալին, դիազեպամ, լորազեպամ, ֆենտանիլ և այլն։ Իրավապահները հայտնաբերել են նաև մարտական ատրճանակ, հրացան և օդաճնշիչ ատրճանակ 51,900 դոլար և 187,700 եվրո, ոսկյա մատանիներ և շղթաներ, ոսկե մետաղադրամներ, ոսկու ձուլակտորներ և ադամանդե քար։ 9 անձ, այդ թվում 43-ամյա տղամարդը ձերբակալվել են, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Տարատեսակ հանցավոր արարքներ, ինքնավնասում, հազարավոր խեղված ճակատագրեր, այս շղթան կարելի է անվերջ թվարկել։ Գաղտնիք չէ, որ այս ամենի մի մասը թմրամիջոցների օգտագործման հետևանքով է։ Թմրամիջոցներն առաջացնում են կախվածություն, ինչն էլ տանում է մարդուն դեպի վերջնական կործանում, իսկ հայտնաբերված հոգեմետ դեղահաբերից ֆենտանիլի նույնիսկ ամենաչնչին չափաբաժինը մահացու է։ Մարդիկ կորցնում են սթափությունը, իսկ ուշքի գալուց հետո հասկանում, որ տեղի է ունեցել անդառնալին։ Ապօրինի թմրաշրջանառությունը և թմրանյութերի օգտագործումը բնակչության առողջության դեմ ուղղված հանցագործություններից է։ Հորդորում ու պահանջում ենք զերծ մնալ թմրանյութերի օգտագործումից և դրանք շրջանառելուց։ Գնահատեք ազատության մեջ ապրել առողջ և ապահով կյանք ունենալու ձեր իրավունքը։ Ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարը որպես ներքին գործերի նախարարության ոստիկանության գործնեության առաջնային ուղղություն հետևողականորեն շարունակվում է։ Մարտի 16-ին Էրեբունի բժշկական կենտրոնից ոստիկանության Էրեբունու բաժին հաղորդում էր ստացվել, որ իրենց մոտ է տեղափոխվել 20-ամյա մի երիտասարդ դանակարված վիճակում։ Ոստիկանության Էրեբունու բաժնի և Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները համատեղ միջոցառումների արդյունքում պարզել են, որ ահազանգից րոպեներ առաջ Ռոստովյան փողոցում տուժածը վիճել էր Երևանի բնակիչ 21-ամյա մի երիտասարդի հետ։ Վեճի ժամանակ վերջինս դանակով խփել էր հիվանդանոց տեղափոխվածին։ 21-ամյա երիտասարդը ներկայացել Էրեբունու բաժին։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական և քնչական միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել տվյալներ, որոնք հիմնավորել են, որ դանակարողը հենց նա է։ Դեպքի արդիվ Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, 21-ամյա երիտասարդը կալանավորվել և տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Մարտի լույս 21-ի գիշերը Պարեկային ծառայության Երևանի գնդի 4-րդ գումարտակի ոստիկանները ստուգման նպատակով կանգնեցրել են Porsche Magnishi մի ավտոմեքենա։ Պարեկները վարորդի սթափությունը ստուգելու նպատակով պահանջել են նրա փաստաթղթերը։ Երևանի բնակիչ 43-ամյա տղամարդը հրաժարվել է և մոտենալով Պարեկային ավտոմեքենային գրպանից հանել է 3 հատ 20,000 դրամանոց ու դրել առջևի նստելատեղին։ Պարեկները նրան ձերբակալելու տեղափոխել են ոստիկանության Արաբկիրի բաժին։ Ստուգվել է վարորդի սթափությունը, նա ոչ սթափ վիճակում է եղել։ Դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Պարեկային ծառայության ներդրման առաջնահերթ նպատակներից էր կոռուպցիոն ռիսկերի բացառումը։ Պարեկներն իրենց գործողություններով բազմիցս հավաստել են, որ հավատարիմ են այդ սկզբունքին։ Վարորդներին հորդորում ենք խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները և չդրսևորել հակաօրինական վարքագիծ։ Բոլոր ապօրինություններին տրվելու է համարժեք իրավական գնահատական։ Մարտի 21-ի երեկոյան Պարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի ոստիկանները Երևան-Սևանիջևան ավտոճանապարհին ստուգել են 19-ամյա մի դիլիջանսու վարած մեքենան։ Երիտասարդի մոտ ատրճանակ կա, նա ձերբակալվելու մեքենայով հանդերձ տեղափոխվել է Սևանի բաժին։ Նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։
Մարտի 11-ին Եղեգնաձոր բժշկական կենտրոնից ոստիկանության Եղեգնաձորի բաժին հաղորդում էր ստացվել, որ կտրած ծակած վերքերով բուժօգնության է տեղափոխվել Գետապ գյուղի 32-ամյա մի բնակիչ։ Իրավապահները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ բարձրել են, որ նույն օրը ժամը 16:20-ի սահմաններում Աղավնաձորի շուկայի տարածքում կենցաղային հարցերի շուրջ վիճաբանություն էր եղել։ Այդ ընթացքում էլ մայրաքաղաքում բնակվող 26-ամյա մի երիտասարդ տուժածին կտրող ծակող գործիքով մարմնական վնասվածքներ էր պատճառել ու հեռացել դեպքի վայրից։ Նրա նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ 26-ամյա երևանցին հայտնաբերվել ու կալանավորվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 98 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտել են թմրամիջոցի հայտնաբերման 28, անձնական ունեցվածքի գողության 10, մարմնական վնասվածք պատճառելու 7, խարդախության 5, խուլիգանության և թմրանյութի իրացման 4-ական, ֆիզիկական ներգործության, հոգեկան ներգործության, պաշտոնական լիազորությունները չարաշահելու և բռնություն գործադրելու հրապարակային կոչերի 3-ական, վստահված գույքը հափշտակելու, պաշտոնատար անձի ծառայողական գործունեությանը միջամտելու, փաստաթղթեր, դրոշներ, կնիքներ, ձևաթղթեր կեղծելու կամ դրանք իրացնելու, պատրաստելու կամ օգտագործելու և ապացույցները կեղծելու 2-ական, մարդու առևանգման, սեքսուալ բնույթի բռնի գործողությունների, համակարգչային հափշտակության, այլ հանցագործությունների 1 դեպք, հայտնաբերվել է 1-ան հետ կորած 2 հետախուզվող, անցած 1 օրում արձանագրվել է 5 պատահար, 2 մարդ զոհվել է, 8-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։